Եւ դա է պատճառը, որ մեկս ունի գլխացավ, մյուսս ունի ալերգիա, մյուսը ճնշում։ Եվ այսպես, սիրելի իմ հետևորդներ, հիմա մենք կտեսնենք, ինչպես է մեր դետոքս պրոցեդուրայից հետո մաքրվում օրգանիզմը ծանր նստվածքներից։ Դրանք կլինեն լյարդում, դեղապարկում, արյան մեջ, լիմֆայում։ Հիմա ուղղակի կնայենք։ Տեսեք, մաքուր ջրի մեջ դրվեց, կատարվեց էլեկտրոլիզ, նույնիսկ էսթետիկ շատ տգեղ տեսք է ստացվում, բայց սև նստվածքներ, կանաչ, ինչի մասին է սա խոսում։ Յուրաքանչյուր երանգավորումը ջրի որոշակի օրգանի տոքսին է հեռացնում։ Լյարդից, լեղուղիներից կանաչա-շագանակագույն, հոդերից նարնջագույն, փրփուրը կարող է լինել ալերգիկ ռեակցիաների հետևանք։ Սևը ընդհանրապես սպազմն է, նյարդային, գլխացավեր, գլխապտույտ, շաքար։ Սիրելիներ, տեսաք ինչ է կատարում մեր դետոքս ծրագիրը։ Իրականում ահա այդ ճահիճը ձեր ներսում է։ Եվ դա է պատճառը, որ մեկս ունի գլխացավ, մյուսս ունի ալերգիա, մյուսը ճնշում, մյուսը թույլ է իրեն զգում եւ չի պատկերացնում։ Ահա տեսանելի պատկերը ձեր ներքին միջավայրի։ Ուզում եք դուք էլ ազատվեք նման խնդիրներից, զանգահարում եք, հենց հիմա գրանցվում։ Ակցիա կա։ 3 ծրագիր անցնելու դեպքում չորրորդը նվեր եք ստանալու։ Միաժամանակ կհասկանաք ձեր օրգանիզմում ինչ է կատարվում, որտեղ ըստ գույների դուք ախտորոշում եք ստանում ձեր օրգանների վիճակի մասին։ Շտապեք, քանի որ ես այսքան բարի եմ, մոտեցեք, քանի դեռ Հայաստանում եմ, որ նաև օգնեմ վերականգնելու օրգանիզմը մաքրումից հետո։